Բարև ձեզ, սա ADTV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր Սոֆիա Հովսեփյանի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ հետ զրուցելու ենք առավելապես որպես կրթության հանձնաժողովի անդամ, ամբողջական անունն ասեմ, գիտության, կրթության, մշակույթի, սպորտի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, բայց հիմնականում կրթության առնչվող հարցերի շուրջ։ Վերջին շրջանում շատացել են քննադատությունները կրթության նախարարության, նախարարի աշխատանքի նկատմամբ, դժգոհություն են հայտնում հասարակական սեկտորի ներկայացուցիչները, մասնավորապես գիտեք Արթուր Սակունցը, Դանիել Լեոնիսյանը, ասաց, որ նա կոմպետենտ չի, եւ այլն, քննադատություն հնչում է նաեւ ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավորների կողմից։ Դուք ինչպես կգնահատեք նախարարի աշխատանքը եւ ինչով կպայմանավորվեք այս քննադատությունները։ Քննադատություններ կան, այո, նկատում եմ, հետևում եմ, թե հասարակական սեկտորում, թե քաղաքացիների շրջանակում, թե իհարկե նաև ազգային ժողովում։ Ես կարծում եմ, որ սպասումների և ակնկալիքների ոչ արագ իրականացման հետ է կապված։ Այսինքն, երբ որ մարդիկ ավելի արագ են սպասում կրթության մեջ հեղափոխական այսպես քայլեր, այդ կրթությունը այն տիրույթը չի, որտեղ պետք է շատ արագ այսպես հեղափոխական քայլերով առաջ գնալ։ Իհարկե, միևնույն ժամանակ շատ հապաղելու, որովհետև այն խնդիրները, որ կան այսօր մեր երկրում արժե համակարգում համակարգապես, հիմնականում դրան փոխկապակցված են կրթության ոլորտի հետ և կրթության հետ, և ելնելով հենց այս արժե համակարգային խնդիրների լուծման նպատակներից և առաքելությունից, պետք է առավել արագ գործել, կարգավորելով մի կարգեր, մի շարք դրույթներ, որոնք կբերեն եղած արդեն խնդիրներից, եսեք մենք խոսում ենք թեկուս կրթության դիմակարի մասին, կրթության ոլորտը եղել է տարիներով շատ կարծված մարմին, և այսօր իհարկե շատ քիչ է հանդիպում, բայց այնուամենայնիվ 82 դեպք էլ հանդիպում է թեկուս տնօրենների հովանավորչության, ընտրության կամ ինչ-որ բաների, սա արդեն հապաղման տնօրենի կարգի ընտրության կարգի փոփոխության մեջ հապաղումների արդյունք է համարվում։ Ասում են, թե հասարակական սեկտորի ներկայացուցիչների քննադատությունը կապված է փոխնախարար Արևիկ Անապիոսյանի պաշտոնանկությամբ, որ նա հասարակական սեկտորի ներկայացուցիչն էր նախարարությունում, նրան պաշտոնանք արեցին և հիմա հասարակական սեկտորը վրեժի լիցում, կա՞ն նման բան։ Ես չեմ լսել և չեմ գտնում, որ պետք է այդ հարցը քննարկի հասարակական սեկտորը, այսինքն այդպես է գործ, որ եթե հասարակական սեկտորից է, ինքը երբեք չպիտի սխալվի կամ երբեք չի կարող սխալվել, և դուրս գալու դեպքում պետք է նման վերաբերմունք լինի։ Նաև պաշտոնից հեռացել է մյուս փոխնախարարը, Լուսինե Առաքելյանը, այդ դեպքում ինչու հարցեր չառաջացավ, թե ինչու Լուսինե Առաքելյանը հեռացավ, այսինքն եթե հասարակական սեկտորից չի և չունի իր թիկունքում հասարակական խմբերի այսպես մեծ բազմություն, նորմալ է գնալը, իսկ Արևիկ Անապիոսյանի գնալը նորմալ չի, թե ասեմ, որ Արևիկ Անապիոսյանն էլ, Լուսինե Առաքելյանն էլ իրենց դիմումի համաձայն են գնացել, հիմա որքանով է արդարացված ծանոթ շնորհիվ, չեմ էլ փորձել պարզել, այնուամենայնիվ կարծում եմ, որ այսօր պետք է կրթության մեջ մեծ փոփոխություններ արվի, և եթե գնացել են նոր եկողներին, պետք է կանաչ ճանապարհ մաղթենք և առաջարկենք, որ արագ արմի այնինչ մինչին կարիք այս պահին կա։ Ձեր անձնական դիտարկմամբ կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակում ինչպես արձագանքեց կրթության նախարարությունը, կարողացավ պատշաճ ապահովել հեռավար կրթությունը և տեխնիկական մասով և բովանդակային։ Գիտեք, շատ բաներ կրթության և գիտության նախարարությունից այդքան կապված չէր, որովհետև շատ անսպասելի էր կորոնավիրուսով պայմանավորված այդքան երկար համաճարակային իրավիճակը, հանրակրթության մասին օրենքում դեռ նոր էին փոփոխությունը արել, այդ հեռավար կրթության մասին օրենքը ընդունվեց, անգամ նախարարությունը հաստրեց կարգ մշակել, և անմիջապես դրա կարիք է եղավ, և
փորձի ու սխալի մտողներով ավարտ գնացինք։ Միանշանակ ես համարում եմ հաղթահարված այս գործընթացը, որովհետև իբարս մեր ուսուցիչների նրանք շատ արագ պատրաստական կերպով ներգրավեցին գործընթացի մեջ, երեխաները և ծնողները նույնպես մեծ սիրով ներգրավեցին, կարելի ասել ամբողջ ընտանիքի անդամները, և կրթության և գիտության նախարարությունը կարողացավ առավելագույն ջանքերը ներդնելու, որ իհարկե գնահատի, որ առավելագույն արդյունքով, բայց առավելագույն հնարավոր միջոցների դեպքում առավելագույն արդյունքներով մասնակցայնությունը ապահովի։ Մենք ունենք խնդիր կապված թե ինտերնետի հետ, թե տեխնիկական խնդիրներ, այսինքն մինչև չեկավ այս իրադրությունը, ոչ մեկը չպարզեց, որովհետև շատ ընտանիքներ չունեն համակարգիչ կամ հարմարեցված հեռախոս, շատ ընտանիքները ի դպրոցում հաճախում 3-4 երեխա և ունեն ընդամենը 1 հեռախոս կամ 1 համակարգիչ, այսինքն սրանք հարցեր է, որ երբ առաջ ծառացավ, իհարկե նախարարությունը փոխեց ամեն ինչ, անի որ թե թոփապի այս խնդիրները, թվագրվեց, եթե ճիշտ եմ հիշում, մոտ 30,000-ի չափով տեխնիկական բացեր, բայց որքան էլ փորձեցին լրացնել, միևնույն է բավականին, այսպես ասած, սարքավորումների պատճառ դեռ կա, իսկ ուղղակի համար հեռավար կրթության մոդելը այսպեսին չպիտի լինի, և նախարարությունը արդեն նոր բարքերը, որ մշակի, ես վստահ եմ, որ այս օրվանից սկսած խնդիրներն էլ հաշվի կառնի, և կարգերը կլինի շատ լավը։ Իհարկե ուզեի, որ կարգերը մշակված լինեն նոր փորձարարական ընթացի գնային, այստեղ որևէ մեկից կախված չէր, որը ոչ նախարարությունից, ոչ ազգային ժողովից, ոչ ուսուցիչներից կամ այլ համայնքներից, այլ պայմանավորվեց, այսպես ասած, շատ արագ, հապճեպ, հիպված համաճարակային իրավիճակում հայտնվելուն, և այսօր գտան լուծումը և կարող համարել, որ այս առումով հաղթահարեցին։ Լավ, անցնենք առաջ կրթության նախարարության նախարարի հետ կապված աղմուկը ավելի ուժգնացավ նաև բարձրագույն որակավորման կոմիտեի նախագահի հրաժարականով։ Դուք ինչ կարծիք ունեք Սմբատ Գոգյանի մասին որպես մասնագետ, որպես պաշտոնյա, ինչ գիտեք հրաժարականի պատճառների մասին։ Հրաժարականի պատճառների մասին պարոն Գոգյանը հայտարարեց բաց, այսինքն գրեց, թե ինչ պատճառներով է և արժեք համակարգային, այսպես արժեքային խնդիրներ, որ ինձ համար ամենափոխալին է, և հրաժարական այսպես ասած պայմանավորվում է մի քանի դրույթների, որը ելել եմ և իրենից, և նաև իր հրապարակումից, իսկ արդյոք ինչ գիտեմ իր մասին, որպես նաև կրթության ոլորտի մասնագետ, առաջին օրից ինչ ճանաչել եմ իրեն հեռահար, միայն դրական և կառուցողական և փորձողական մոտեցումներում տեսել, և այն բնագավառում, որտեղ որ ինքը մասնավորապես աշխատել է, երևի թե մենք դպրոցական տարիքի առավելագույն արդյունքներ որևէ մեկ այլ մասնագետի կողմից գրանցել, որքան որ պարոն Գոգյանին է հենց միջազգային, այսպես ասած, օլիմպիադաների հաղթանակներ ունեն, և միևնույն ժամանակ ոգում եղած այս կարճ ժամանակահատվածի ժամանակ գիտական գործունեությունները չնվիրվեց կամ չվաճառվեց, ինչպես նախկինում է արվել, մինչև փոփոխությունը, և ամեն մի սպիտակի վրա գրված տառերով գրված գործ չի դարձել գիտական, այսպես ասած, աստիճան ստանալու օրինակ, և պարոն Գոգյանը շատ խիստ մոտեցել այս հարցերին, ինչի մասին միշտ ենք խոսել, միշտ գնահատել ենք, և կարծում եմ, որ դեռ շարունակելու ենք ուրախանալ այս մտածումներով։ Հրաժարականը դեռևս ընդունված չէ, այսինքն։ Հա, հրաժարականը ընդունված չի, հույս ունեմ, որ և իր կողմից կլինի ինքը կփոշմանի, և պարոն վարչապետը չի ստորագրի, բայց ասեմ ձեզ, որ այստեղ ավելի շատ նաև ցանկությունն ու իր պատրաստականության հարցն է, որովհետև եթե մարդը գնահատում է, որ դժվարություններ, որից աշխատանքի որակը
իրեն չի բավարարում, ապա միգուցե ունենա այնտեղ, որտեղ որ իր աշխատանքի որակը կբավարարի թե իրեն, թե հեղափոխական մոտեցումներ կլինեն բոլորից համար։ Ճիշտ է, որ կրթության փոխնախարարը տղայական ռազմորկա եկանչել բարձրագույն որակավորման կոմիտեի նախագահին և որից հետո հրավիրվել է ազգային անվտանգության ծառայություն։ Ճիշտ չեմ կարող ասել, հստակ այդպես է եղել, թե ոչ, կարդացել եմ ես մամուլից, այնուհետև այդ մամուլից նաև տեղեկացա, որ հրավիրվել է հաստատման և նաև հետո տեղեկացա, որ հերքել որ նման բան է եղել, ասում եմ հակասական երկու դեպք, երբ պարոն Գոնյանը կոնե չի հերքում, որ եղել է նման բան, իսկ պարոն Համլաջյանը հերքում է, որ նման բան է եղել, և այս խաղայում մենք մնում ենք ընդամենը սպասել երկու շաբաթը, մենք գիտության, կրթության, սպորտի, մշակույթի, սպորտի և երիտասարդության հանձնաժողով ենք հրավիրել։ Արտահերթ նիստ եք անում, հա՞, հանձնաժողովի նիստ եք անում։ Այո, արտահերթ նիստ ենք անելու և հրավիրել ենք և պարոն Թամրազյանին և պարոն Գոգյանին։ Բացի այս հարցին, մի շարք այլ հարցեր նույնպես, այսինքն կապված այդ նույն տնտեսագիտական համալսարանի հետ կապված մի շարք հարցեր, որոնք որ այս ընթացքում քննարկվեց բարձրաձայնվեց, պարզաբանում ակնկալելով և հասկանալով, թե ինչ է տեղ ունենում, որովհետև այսօր մենք միայն մամուլով իրավունք չունենք գնահատելու, այլ մեզ պետք է հասկանալ ինչ է տեղ ունենում իրականում։ Լավ, սպասենք միստի ավարտին։ Մյուս աղմկահարույց թեման Լանզարոտեի կոնվենցիան էր, որի վավերացումը հասարակության կողմից կարծես թե չի մարսվում։ Ինչ կասեք այդ կոնվենցիայի մասին, նախ դուք ինչպես քվեարկեցիք։ Ես քվեարկությանը չեմ մասնակցել։ Դիրքորոշում է դա նշանակում։ Ինչ։ Դա դիրքորոշում է նշանակում։ Այո, իհարկե, ես ի սկզբանե ունեի այդ դիրքորոշումը և որպեսի, այսպես ասած, ստիպած չլինեի նախ առհասարակության դիրքորոշումի շատ տարբերվող մոտեցում ցուցաբերեի և դեմ քվեարկեի իմ սկզբունքներին և իմ ընտրողներին նաև պահանջին դեմ գնալով կողմ քվեարկեի և ես նախընտրեցի ուղղակի ինքնին չմասնակցել։ Այդ քվեարկությունից առաջ թե հետո էր, որ հանդիպում էիք ունեցել նախարարությունում։ Քվեարկությունից հետո եմ ես հանդիպումն ունեցել, իհարկե մեր շատ պատգամավորներ քվեարկությունից առաջ են հանդիպումն ունեցել, և որն է նաև այդ հանդիպման արդյունքում է եղել, որ իրենք շատերը փոխել են իրենք դիրքորոշումը քվեարկության նկատմամբ, բայց տեսնելով այն ռիսկերը, ես մի փոքր մտածում եմ հետևյալ կերպ, որ ես չեմ տեսնում, որ ես միշտ եմ լինելու, կամ մենք շատ մարդիկ միշտ լինելու են այդ վերահսկող մարմինը, և կարող է 10 տարի հետո ինչ-որ մեկը, որոնցու որ այո, Եվրամիության այն թելադրվող, ինչպես ասած, ծրագրերով իրականություն դպրոցում, և այս առումով արդեն հիմքերը ամբողջությամբ պատրաստված է, բայց հիմա պայմանավորվածությունը նախ օրենքների, այնպիսի օրենքների մշակման, որ որևէ կերպ հնարավոր չլինի, անգամ եթե 10-15 տարի հետո ինչ-որ մեկը որոշի ինչ-որ քայլերի գնալ կարողանա, ու երկրորդը, որ այս կոնվենցիայի կարևոր այն բաղադրիչները օգտագործվի, որոնք քրեականացման առումով մանկապատվության օգտագործվի և պետք է մեր երկրին, որովհետև գիտեք, որ կոնվենցիան բացի այդ փոխհատուցական բաղադրիչին ունի մեկ գլուխ, մնացած ամբողջությամբ հենց մանկապատվության հայտնաբերման, թվագրման, հաղորդակցման առումով այդ ստորագրած երկրների մեջ դեպքերի փոխանցման, որպեսզի կրկնահանցագործությունները վերացվի, որպեսզի օրինակ մանկահասակ երեխաների որդեգրման կամ խնամատարության հարցը վերացվի, օրինակ շատ հանգիստ կարող է ենթադրենք, Գերմանիայում մանկահասակության դատապարտված մարդը ուղղակիորեն դա Հայաստան մի քանի տարի հետո և խնամատարող ընտանիք դառնա, և եթե մասնակցած չեն կոնվենցիային, մեզ տվյալները այդ անդի չի կարող տրամադրվել, իսկ հիմա արդեն արտավոր են ուղղակի տրամադրել այդ տվյալները, որ այս մարդը
համարվում է այս սոցիալական խմբի անդամ և ուղղակիորեն հնամատարություն, որպես այդպիսին հնարավոր չլինի ձևակերպել։ Լավ, իսկ ռիսկերի մասին ինչ կասեք, դուք ինչ ռիսկեր էիք տեսնում և հիմա էլ տեսնում եք։ Ռիսկերը, այսպես ասեմ, կան կապող կրթական բաղադրիչի հետ։ Իհարկե, եթե մենք այս ռիսկերը վերցնում ենք մեզ վրա, այսինքն այնտեղ կրթության մեջ պետք է վաղ տարիքում արդեն երեխաներին սովորեցվի առհասարակ, թե ինչպես հա, այսպես ասած, զերծ մնալ ծառական բռնություններից կամ մի շարք այլ հարցեր, եւ այն թելադրանքները, որոնք որ ծրագրերը, որոնք որ հենց տրված է Եվրոմիությունության կողմից եւ մշակված Եվրոմիության կողմից, որոնք տրամադրված են, տեղադրված են հենց իրենց հարկերում, դրանք շատ լուրջ խնդրահարույց մոտեցումներ էին եւ մեր ազգային մտածողության ու արժեհամակարգին բացառապես դեմ էին եւ ուղղակի հնարավոր չէ իրենց վերցնել, տեղայնացնել կամ օգտագործել, զուտ մտածողների մտածողության առումով էլ մենք ունենք հա այստեղ նաև խնդիրներ, եւ հենց սա է խնդիրը, որ քննարկեցինք պարոն Հարությունյանի հետ եւ ուրախություն բոլորիս, իրենք անգամ չեն էլ պատրաստվում կոնվենցիայի թելադրանքով ինչ-որ բաների գնան, որովհետեւ նախ չափորոշիչները ունեն կոնվենցիայի ընդունում արդեն մշակված է եղել, և երկրորդը իրենք ունեն սկսում են, որ մենք պետք է երեխաներին տանք այն միայն դիտողները, որը առավելագույն իրենց ապահովագրի, բայց երբեք չի վնասի, նախ շատ գիտելիքները պետք նախ ծնողներին տալ, որովհետև գիտեք, որ այսօր նաև ծնողները ունեն որոշակի սեռական այսպես կրթության կարիք, և նաև իրենց երեխաների հետ այս առումով հաղորդակցման խնդիր, և գոնե մաս տարիքային այն փուլում, որտեղ ռիսկայնությունը բարձր է, այդ փուլում ծնողների հետ կտարվի աշխատանք, որի կարիքն եղել է, և պետք է նաև փաստենք, որ մեր երկրում այնպես չի, որ չի եղել ծառական բռնություն, եթե անգամ մոտեք, ապա սա մեր համար ահազանգի, և մենք պետք է ամեն ինչ անենք, որ փոփոխությունների տանենք և երեխաները լինեն անվտանգ։ Նախ սոցիալական մեդիան այսօր մեդիադաշտը այսօր շատ-շատ ռիսկային է, և գրեթե 99.9% երեխաների անգամ վաղչող տարիքից իրենք արդեն գտնվում են սոցիալական հարթակներում, և գիտեք, որքան շատ է տարածված հենց մանկապատկության դեպքերը այս հարթակների օգտագործման առումով, մեդիագրագիտությունը երեխաներին պարտադիր որպես այդպիսին պետք է լինի կրթության բաղադրիչ մաս, ինչը նախկինում եղել է ոչ ֆորմալ ասված կրթության միջոցով, այսօր կշարունակվի, բայց սա պետք է անի հենց դպրոցը, ոչ թե պետք է հույսերը ունենք, որ այս կամ այն անհայտ ծագման կամ անհայտ հետաքրքրություններով հասարակական կազմակերպությունները մտնեն դպրոցներ և այդ դասընթացները տան, այդ դպրոցի ուսուցիչը կարող է և դասերի ժամի ժամանակ խոսի ապահով համացանցի մասին, նաև որոշակի արգելքներ տրվեն համացանցի որոշ կայքերի և նյութերի վրա, որովհետև երեխաները ապահովագրվածություն կարող է իրենք մտնեն սուտ ուշադրություն զարգացնելու խաղեր խաղան, բայց գովազան դեպքով հայտնվի այնպիսի նյութեր, որոնք որ անգամ չպիտի նայի, օրինակ դեռահասը ու մնաց, թե մանկաց Դե, ովքեր դեմ են հանդես գալիս այս կոնվենցիային, ասում են, որ այն ինքն իրենով սեռական կրթություն չէ, այն չի պարտադրում սեռական դասիրակության որևէ մոդել, սակայն կարող է դուր բացել սեռակրթության այն մոդելի ջայտակողների առջև, ովքեր պնդում են, թե երեխաները սեքսուալություն ունեն։ Հետևաբար այդ դրսևորումնասին նրանց անհրաժեշտ է տեղեկացնել և համարում են սա մոլորություն, ասում են, որ նման նրանց տեղեկացնելու, այն էլ ժամկետի չուտ տեղեկացնելու կարիքը չկա։ Իհարկե, սրա մասին բոլորի մտահոգությունները, բայց ասեմ ձեզ, որ հենց այդ դուռը կարող է բացվել, եթե կա քաղաքական ցանկություն, բայց եթե այդ քաղաքական ցանկությունը չկա առհասարակ երեխաներին անգամ դրա մեջ ներգրավելու կամ տեղեկատվություն տալու, ապա մտահոգությունները զուր են, և մենք էլ աշխատանքային խումբ ենք ձևավորում ազգային ժողովում, շուտով արդեն աշխատանքային խմբի կազմը պատրաստվում է, և
ամբողջ ընթացքում չափորոշիչների ժամանակմշակման և քննարկումների ընթացքում չափորոշիչներ շուտով ամռան դրվելու է լայն հասարակական քննարկման և այդ ժամանակ ընթացած ոգ ծնող ուսուցիչ ծնորեն դաստիարակ կարող են ծանոթանալ իրենց կարծիքները հայտնեն մտավախությունները, եթե տեսնում են խութեր անպայման բարձրաձայնեն նաև մեզ, մենք ինքներս էլ պետք է ներգրավենք այս թե որպես վերահսկող մարմին և թե որպես կրթության հանձնաժողովի ներկայացուցիչներ և պատգամավորներ, որպեսզի կարողանանք չափորոշիչներ իդեալական վիճակի բերել, բացառապես ոչնչացնել իրենց պարունակող ժողովրդի ժամանակ նաև ընդգրկվենք ծրագրերի մշակման հարցում, և նաև շատ կարևոր է այնպիսի մասնագետների ներգրավելը, որ ովքեր որ ինչ-ինչ հա, այսպես ասած, ծրահերի հետևորդներ չեն, և թերևս լավ մասնագետներ են, բայց քանի որ այս կամ այն հասարակական կազմակերպության անդամներն են, իրենք առաջ տանեն այս կազմակերպության շահերը, սա բացառելուն, ինչին համաձայն է, այսինքն նաև նախարարն է ասել, որ դա բացառված երևույթ է, այսինքն ինչ որ հետաքրքրություններից առայցնել կրթությունը, որևէ մեկը չի պատրաստվում։ Լավ, ասենք առաջ, խմբակցությունում ինչպես են վերաբերում վերջին օրերին ուժեղացած քննադատություններին, իշխանության նկատ ուղղությամբ քննադատություններին։ Քննադատողներն ասում են, որ հեղափոխությունն իշխանությունը իշխանափոխությանը վերացվում, որ բարեփոխումներ չեն իրականացվում, վեթինգից էլ հրաժարվեցիք և այլն և այլն։ Խմբակցությունում ես քննադատություններին անդրադառնում եք, վերլուծում եք։ Երբեմն այո, քննադատությունների կամ առաջացած խնդիրների մասին իհարկե և քննարկվում է և վերլուծվում է և այլն, որովհետև կան օբյեկտիվ ու սուբյեկտիվ քննադատություններ, այդ սուբյեկտիվ քննադատություններին իհարկե հաճախ է լինում, որ անդրադառնում է թե կառավարությունը, թե մենք, բայց ես անկեղծ եթե լինեմ, չեմ ուզենա առհասարակ մենք անդրադառնանք այդ սուբյեկտիվ ինչ-որ շահերի կառայեցված քննադատություններին և ժամանակ անգամ չտրամադրենք, իսկ այն օբյեկտիվ քննադատությունները, որոնք որ կան, իհարկե պետք է քննարկվի և դրանից հետո քայլեր մշակվի, որպեսզի այդ խնդիրները լուծվի, ոչ թե շարունակական քննադատությունների տեղի։ Շատ են եղել և երկու առումով էլ քննարկումներ, մի շարք հարցեր կարգավորել և շփվել են, որովհետև երբեմն այո պետք է կողքից հայացքցել, որպեսզի տեսնել ինչ խնդիր կա, իսկ սուբյեկտիվ քննադատություններին գոնե ես հարկ չեմ համարում անդրադառնալ, որովհետև բնական է, որ իշխանությանը պետք է քննադատեն, և մասնավորապես եթե շահերի շահեր ունեցող անդունք են, իսկ ժողովրդի քննադատությանը միշտ եղել են աչալուրջ և միշտ գնացել եմ առանց վախենալու ուղու, միշտ լսել եմ, որ պետք է ինձ որ այս ինչ տեղում այս խնդիրը կա և ինչու կա, որպեսզի ուսնամ և այդ օբյեկտիվ պահանջը գյուղացու կամ քաղաքացու, հարցնամ թե կառավարությանը, թե տեղեկացնեմ, թե առաջարկեմ, թե պահանջեմ, որպեսզի այդ խնդիրները լուծեմ։ Իսկ ինձ զգացողություն է, խմբակցությունում, կառավարության կազմում, առաջիկայում հնարավոր են աղմկահարույց զարգացումներ, մամուլը էլի ինչ ասես գլում է, որ օրինակի համար Արտաքին Հարաբերությունների Մշտական Հանձնաժողովի նախագահ հնարավոր է դուրս գա, առանձին խումբ ստեղծվի, կամ որոշները գրում են, որ մանդատները տնողներ կլինեն, դուք իհարկե այդ հարցը չտամ, դուք այդ տնողների մեջ չեք, իսկ այդպիսի պրոցեսներ կարող են ընդանալի, մտնոլորդը ինչպիսին է, այս կարգի բաներ կան։ Տեսեք, այսօր ակնհայտ, երբ որ նայում ես մամուլին, հասկանում ես, որ լայնածավալ պատերազմ է սկսվել իշխանության դեմ։ Եվ այս խաղաղ պատերազմը հաղթում է տեղեկատվություն այնքանով, որքանով բոլոր տեղերում, հանրապետության բոլոր անկյուններում հասնում այդ տեղեկատվությունը, որ նախում այսպես ասած իրար են ուտում, իրար են սպանում, մանդատներ են պահանջում, մանդատներ են դնում և այլն։ Եվ հայտակրքիրն ինչ է, ես որ մեկ շաբաթ առաջ ինձ զանգահարեցին և ասացին, ին հետքին կրկին քննարկվում է, արդյոք ճիշտ է, որ ձեզանից ձեր մանդատը պահանջել են, ասեցի, ես այս պահին իրականում գյուղերում սնունդ եմ մարդկանց բաժանում, և անգամ տեղեկություն ունեմ, թե ինչ պատճառով, եթե հիմա ինչ ու լրագրում, հարցնում եմ
Կարծեք գոնե հիմա ինչի, որովհետև առհասարակ գրեթե մեկ ամիս մարզվում եմ եղել ու փոփոխություն չեմ ունեցել, թե ինչ է կատարվում Երևանում հնարավորություն։ Եվ հաստատվում է, որ հաստատվում մեծ պատերազմ, խաղաղ պատերազմ սկսած ու դիմադիր արտախորհրդարանի մասնավորապես ուժերի կողմից, եւ որքան շատ ասեն, որքան շատ տարածեն, որքան շատ մարդկանց հիասթափեն, կարծում եմ, որ իրենք հաղթողներ են, բայց ուղղակի պիտի հիասթափեցնեմ եւ առաջարկում եմ բոլոր լրագրողներին եւ բոլորին հարցով առհասարակին գոնե չդիմեն, որովհետեւ ընտրողն է առաջին պահանջողը, ու ժամանակ է մանդատ վայր դնելու, երբ հերեն կողմից լինի պահանջ, կամ երբ հասկանան, որ ես այլևս ունեմ ունեմ եւ առավելագույն իմ կարողությունները իշա իրենց ծառայեցրել եմ։ Եվ երբ օրը գա, ես ուղղում թույլել չեմ տա, որ մանդատը պահանջեն, այս կդնեմ, որովհետեւ եթե քո տեղում դու դառնում ես բեռ, ուրեմն չպիտի լինես։ Իսկ քանի որ եկել եմ որպեսզի հենց այդ ընտրողների շահերի բարձրացման խնդիրների տեղ հասցնելու եւ կարիքների լուծման առումով, ծառայում եմ այնքան, որքան իմ ուժերը ունեն։ Ինչ վերաբերում է պարոն Գդունի հետ կապված հարցին, խմբակցին ուղղման տեղեկատվությունը անգամ զարմանալի է, որովհետեւ մամուլում այն ինչը որ կար, մենք անգամ տեղի ունենք, որ այդպիսի խնդիրներ կարա քննարկի անձնություն, եւ ուղղակի կարծեմ, որ սա հերթական այդ ինֆորմացիան է, որ կարող ենք քցել տեղեկատվական դաշտ եւ փորձել արվել բարձրելու, որ որ իհարկե չի հաջողվի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Սա EDTV-ի հարցազրույցն էր, ես զրուցում էի ազգային ժողովի հիմքայլի խմբակցության պատգամավոր Սոֆիա Հովսեփյանի հետ։ Հետևեք մեզ Արմդելի եմ կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին և YouTube-յան ալիքին։ Լավ մնացեք, առողջ եղեք, կհանդիպենք։